Դուք դիտում եք առաջին լրատվական հիմնական թողարկումը, բարի երեկո, առաջարկում եմ նախ մի քանի տողով ծանոթանալ մեր լրազամբյուղին. Տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային առաջատար Apple ընկերության համահիմնադիր Steve Wozniak-ն արժանացել է Հանրապետության նախագահի IT ոլորտի 2011 թվականի մրցանակին. Ադրբեջանը հայերը եվրակառույցներից պահանջում են միջոցներ ստեղծել Արցախի ազատագրված տարածքներում հայ-փախստականների վերաբնակեցման համար. Բավրակ Գյումրի ճանապարհահատվածում ձնաբուք է Երևանում ամեն վարկյան սպասում են առաջին ձյանը. Անգործություն, որ կարող է կյանք արժենալ, Հայաստան ներմուծված դեղերի քանի տոկոսն է կեղծ և ժամկետանց, ով և ինչպես պետք է իրականացնի պատշաճ վերահսկողություն, մեր անդրադարձը. Տասնյակ ամուսնություններ Երևանյան ու մարզային ԶԱԿՍ-երում 11-11-11 մոգական ուրբաթը Հայաստանում նշանավորվել է նաև Կոտլերյան օրերի մեկնարկով։ Կենդանաբանական այգին առանց վանդակների կամ երբանից կկարողանանք մինչև ուշ գիշեր հետևել կենդանիներին։ Երևանի գազանանոցը կդառնա էկոտուրիզմի կենտրոն և հաճելի հանգստավայր։ Եվ այսպես մեր երկիրն այս օրերին տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային առաջատարների հավաքատեղի է դարձել։ Apple Computers ընկերության համահիմնադիր Steve Wozniak-ն այսօր հանդիպել է Հանրապետության նախագահի հետ։ Տեղեկացնեմ, որ այս պահին նախագահականում ընթանում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Հայաստանի նախագահի 2011 թվականի մրցանակաբաշխությունը։ Steve Wozniak-ին է հանձնվում Հայաստանի նախագահի մրցանակը։ Մրցանակաբաշխության մասին մեր տեսանյութը կարող եք դիտել առաջինի շաբաթօրյա թողարկումներում։ Իդեպ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում համաշխարհային ներդրման համար Հայաստանի նախագահի մրցանակը հիմնվել է 2010 թվականին։ Առաջին մրցանակին է արժանացել Intel կորպորացիայի հիմնադիր և նախկին ղեկավար Craig Barrett-ը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում համաշխարհային ներդրման համար նախագահի մրցանակը հիմնվել է նախագահ Սարգսյանի 2009 թվականի հուլիսի 6-ի հրամանագրով, նպատակ ունենալով խրախուսել այս ոլորտի զարգացումը։ Մրցանակն ամենամյա է և շնորվում է IT ոլորտում բացառիկ ներդրում կատարած անձանց, որի ներդրումը բերել կամ բերում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում նշանակալի զարգացումների։ Steve Wozniak-ը Հայաստանից կվերադառնա նաև պատվավոր դոկտորի կոչմամբ, որը նրան այսօր շնորվել է ճարտարագիտական համալսարանում։ Wozniak-ը չափազանց տպավորված է մեր ստեղծագործող երիտասարդներով։ Ասում է, ծով չունեցող Հայաստանը զրկված է շատ բաներից, բայց ունի ձգտում դառնալու IT ոլորտի առաջատար։ Տեխնոլոգիական հասարակության աշխարհահռչակ գեներատորը խոստացել է տուն վերադառնալու պես պատմել հայկական ինտելեկտի մասին, ամառային արձակուրդն էլ կնոջ հետ գուցեև անցկացնի մեր երկրում։ iWoz-ի հետ զրուցել է մեր խմբագրության iTigran-ը։ Ստորագրություններ iPad-երի, iPhone-երի և iPad-երի վրա։ Երևանում է Apple ընկերության համահիմնադիր Steve Wozniak-ը։ Մի քանի ժամ առաջ ճարտարագիտական համալսարանում նա ստացավ պատվավոր դոկտորի կոչում։ Պատվավոր դոկտորի կոչումը պարտավորեցնող է Steve Wozniak-ի համար ու խորհրդանշական։ Apple-ի նման ընկերություն ստեղծել է նրա ուսանողական տարիների երազանքներ։ Նա սիրում է նոր գաղափարներ առաջ քաշել ու գործի դնել փոքր խմբերով։ Հենց այդպես էլ հնարամիտ հաշվիչ մեքենաները նրա ու իր գործընկերների օգնությամբ հիմա դարձել են գրեթե յուրաքանչյուրի անբաժանելի մասը։ Ես շատ հավանեցի Հայաստանում, ուսանողների աչքում կրակ եմ տեսնում, մի նոր բան ստեղծելու և զարմացնելու ցանկություն։ Կարծում եմ առաջիկայում կվերադառնամ, գուցե կնոջս հետ այստեղ անցկացնենք մեր արձակուրդը։ Այս կոչումն էլ էին ստիպում վերադառնալ ու իսկական դասախոսություն կարդալ հայ ուսանողների համար։ Apple ընկերության արտադրանքը զարմացնում է ամեն անգամ, համակարգիչներից մինչև երաժշտական նվագարկիչներ ու բջային հեռախոսներ։ Նոր խոսք ու նոր հնարավորություններ մարդկանց կյանքը ավելի հետաքրքիր ու հեշտ դարձնելու համար։ Սա է իսկական մասնագետի պարտականությունը, վստահ է Wozniak-ը։ Եթե նախկինում միայն երազել կարելի էր, որ սեփական բջայինը ձայնային հրահանգով կարող է տարբեր գործողություններ անել, ապա հիմա այդ ծրագիրը ուղղակի կարելի է ներբեռնել համացանցից։ Իր նոր գաղափարների ու տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում համաշխարհային ներդրման համար այսօր Steve Wozniak-ը ստացավ Հանրապետության նախագահի հատուկ մրցանակը։ Չափազանց կարևոր է, որ այս մրցանակը ստանում եմ նախագահի կողմից։ Իրականում այս ոլորտի նոր ձեռքբերումները կախված են երիտասարդներից։ Մենք միասին կշարունակենք աշխատել ու ավելի հեշտացնել մեր կյանքը համակարգիչների օգնությամբ։ Apple-ի մյուս Steve-ը խոստացավ, որ հայաստանյան հաջորդ այցը երկար սպասել չի տա։ Այստեղ էլ սպասելու են նոր գաղափարների ու ՏՏ ոլորտի ապագա հայ այմենների։ Տիգրան Դանելյան, Արմեն Անդրեասյան, Արման Ղարիբյան և Տիգրան Բաբայան, առաջին լրատվական։
Տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային մեկ այլ առաջատար National Instruments ընկերության նախագահ, համահիմնադիր եւ գլխավոր տնօրեն Ջեյմս Թրուշարտն այսօր հյուրընկալվել է հանրապետության ղեկավարին։ Սեր Սարգսյանը բարձր է գնահատել մեր երկրում տեղեկատվության եւ բարձր տեխնոլոգիաների ոլորտի զարգացման գործում National Instruments ընկերության ներդրումը։ Նախագահն անհրաժեշտ է համարել, որ մեր երկիրը դառնա համաշխարհային զարգացած արդյունաբերական համակարգի մաս։ Մենք շատ բարձր ենք գնահատում ձեր ընկերության ներդրումը Հայաստանում տեղեկատվական եւ բարձր տեխնոլոգիաների ոլորտի զարգացման գործում։ Դե որ աշխարհում շատ մարդիկ են հիացած ձեր ընկերության կարողություններով, բայց մենք շատ բարձր ենք գնահատում 2007 թվականի ձեր ընկերության կարողությունը մարդկային ռեսուրսը գնահատելու Հայաստանի։ Ես մշտապես համոզված եմ եղել եւ հիմա էլ համոզված եմ, որ Հայաստանի նման փոքր շուկա փոքր տնտեսություն ունեցող երկիրը պարտավոր է եւ կարող է դառնալ համաշխարհային զարգացած արդյունաբերական համակարգի մասնագիտացված մաս։ Եվ այս առումով National Instruments-ի գործունեությունը Հայաստանում ամբողջովին տեղավորվում է այս տրամաբանության մեջ։ Դեռևս 2001 թվականի մեր կառավարությունը հայտարարել էր տեղեկատվական տեխնոլոգիաները, բարձր տեխնոլոգիաները որպես մեզ համար գերակա ճյուղ։ Մենք հաշվի ենք առել մեր ունեցած գիտակրթական մակարդակը, հաշվի ենք առել նախկինում եղած լավ ավանդույթը, գիտական լավ մտածելու մեր մարդկանց ունակությունները ու նաև իհարկե ռեսուրսների բացակայությունը եւ տրանսպորտային կոմունիկացիոն սահմանափակումները։ Եվ ուրախ եմ, որ հիմա արդեն այդ ոլորտում Հայաստանում աշխատում են 5000 մարդ, ունենք 350 ընկերություններ, եւ որ արդեն 3 տարի է նրանց աճը 25%-ի մոտ է։ Իհարկե մեկ անգամ եւս ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր ընկերության լավ գործունեության համար։ Բարո եկեք Հայաստան։ Thank you։ Շնորհակալություն։ Մենք հասկացանք, որ Հայաստանը տեխնոլոգիական գործունեության համար շատ պատշաճ վայր է։ Կարծում եմ, որ 2000-ականների սկզբներին տեղեկատվական եւ բարձր տեխնոլոգիաների ուղղությամբ կենտրոնանալու որոշումը եղել է բավականին իմաստուն որոշում։ Մեր ընկերությունը գործիքներ է մատակարարում հայ գիտնականներին ու ճարտարագետներին։ Մենք աշխատում ենք ավելի քան 30,000 ընկերությունների հետ։ Աշխարհով մեկ ZAX-երի աշխատակիցները ծանրաբեռնված օր են անցկացրել։ 11-11-11 ամսաթվին ամուսնությունները գրանցելու ցանկություն են հայտնել կրկնակի թվով նորապսակներ, քան սովորական օրերին։ Գոլ թվերի սիրահար հայերը եւս աննկատ չեն թողել սիմետրիկ ամսաթիվը։ Այսօր Երևանում ամուսնացածների թիվը առնվազն 2 անգամ ավելի է սովորական օրերի համեմատ։ Օրինակ, Կենտրոն եւ Նորք Մարաշ համայնքների քաղաքացիական կացության ակտերի գրանցման ծառայության պետ Գայանե Սաֆարյանը, որ սովորական օրերին ամուսնացում է 3-ից 4 զույգի, այսօր գրանցել է միանգամից 10-ին։ Իսկ ամուսնությունների գրանցման դրախտում Լաս Վեգասում ընդհանրապես իրենց ամուսնության ամսաթիվը հենց այսօր դաջելու ցանկություն հայտնողները եռապատկվել են։ Թվերին Մանյան անտարբեր չի թողել նաև մարկետոլոգներին, որոնք զանազան զեղչերով եւ ակցիաներով գայթակղել են իրենց հաճախորդներին։ 11-11-11 մոգական ուրբաթն ազդարարեց Հայաստանում մարքեթինգի մեծ շաբաթի բացումը։ Այսօրվանից սկսած մեկ շաբաթ Հայաստանը կվերածվի մարքեթինգի տարածաշրջանային կենտրոնի։ 100 օր նախապատրաստվելուց հետո վերջապես Հայաստանում այս կիրակի կհյուրընկալեն Միացյալ Նահանգների Հյուսիսարևմտյան համալսարանի Ջոն Քելոգի մենեջմենթի բարձրագույն դպրոցի միջազգային մարքեթինգի պրոֆեսոր լեգենդար Ֆիլիպ Կոտլերին։ Նա Երևան գալու է Մոսկվայից, իսկ նրա դասախոսությունները լսելու համար արդեն այսօրվանից սկսած մեր երկիրեն ժամանելու հյուրեր տարածաշրջանի երկրներից։ Մարքեթինգը որպես առանձին մասնագիտություն առանձնացրած եւ դրա վերաբերյալ բոլոր գիտելիքներն ամբողջացրած Ֆիլիպ Կոտլերին լսելու համար գործարարներ, մարքեթինգի եւ մենեջերներ մասնագետներ են գալու նույնիսկ Պորտուգալիայից, Հնդկաստանից, Բանգլադեշից, Եգիպտոսից եւ եվրոպական մի շարք երկրներից։ Ֆիլիպ Կոտլերը Հայաստանում դասախոսություններ է կարդալու տնօրենների, մարքեթոլոգների, մենեջերների ուսանողների համար հանդիպելու է երկրի ղեկավարին ու վարչապետին։ Նա Հայաստանում կմնա 4 օր դասախոսություններին կհաջորդի հայտնի գիտաժողովը։ Unique day, you know, 11-11-11. Սա բացառիկ շաբաթ է լինելու Հայաստանի համար։ Տարիներ անց բոլորը կհիշեն, որ այս խորհրդանշական օրը Հայաստանում մեկնարկեց մարքեթինգային շաբաթը։ Ինքը Ֆիլիպ Կոտլերը շատ ուրախ է Հայաստանացի համար։ Նա արդեն Հայաստանի ճանապարհին է։
Կառավարության հարկային փաթեթն արդեն պատրաստ է հարկային բեռի եւ լրացուցիչ 101 միլիարդ դրամի հավաքագրման մեխանիզմների մասին պարզաբանումներ կտա պետեկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Արմեն Ալավերդյանը։ Նա այսօր երեկոյան 23-25-ին կլինի առաջին հարցազրույցի հյուրը։ Ձնաբքի պատճառով դժվար անցանելի են երկրի հյուսիսային դարպասից կենտրոն բերող ճանապարհները։ Բավրա Գյումրի ճանապարհի մերկասառույց է, օդը մառախլապատ, տեսանելիությունը վատ։ Շիրակի մարզում սակայն ճանապարհների մաքրման աշխատանքները կատարվում են ըստ ժամանակացույցի եւ հավուր պատշաճի։ Հարապետական եւ միջպետական ճանապարհների մաքրման աշխատանքներին լծվել է ավելի քան 7 տասնյակ միավոր տեխնիկա։ Աննա Մարտիկյանն է պատմում։ Իստանբուլ, Երևան, ամսուն 3 տոնում այստեղ կուկա գրտակ Իստանբուլ, այստեղ կուկա գրտակ ամսի։ Ռեշատնիշ տասնյակ ընկերների հետ Թուրքիայից է գալիս տեղափոխվող բերի պատասխանատվությունը մեծ է, Աշոսկի Բուքարա ճանապարհները դժվար անցանելի։ Բավրա Գյումրի ավտոճանապարհի որոշ հատվածներում էլ ցածր տեսանելիությունն է խնդիրներ առաջացնում։ Վերևինը աղբերեց, լավ աղավ շատ ճամփան, այստեղ լավ չա։ Ճանապարհները Ձյունից ու Մերկասառույցից պաշտպանելու համար Երևան-Գյումրի Վրաստանի սահման միջպետական նշանակության ավտոճանապարհի Շիրակի մարզի ամենադժվար անցանելու առաջնային ուշադրություն պահանջող ուղղությունն Աշոտ-Գյումրի ճանապարհահատվածն է, որտեղ ճանապարհը սպասարկող ընկերությունն սկսել է աշխատել գիշերվանից։ Ամբողջ գիշեր ձյուն է եկել, աշխատել ենք, ճանապարհ չի փակվել։ Դե ձմռանը ռեժիմը 24 ժամյա է, շուրջ օրյա է։ Տեխնիկաները միշտ ճանապարհներն են զգողության են սահմանում գիշերվա ժամերին նույնպես։ 4 ճանապարհաշինական ընկերություն, ինչպես եւ ավտոճանապարհային ոստիկանությունը Շիրակի մարզում պատասխանատու են 700 կիլոմետր մարզային, հանրապետական ու միջպետական ճանապարհների անցանելիության հարցում։ Ձնաբուքին մարզի ամենախոցելի ճանապարհները Գյումրի-Վանաձոր ավտոճանապարհի Ջաջուրի եւ Աշոտ-Գյումրի ավտոճանապարհի Վարդախբյուր հատվածներն են։ Բավարար տեխնիկա ունենք, բավարար կուտակված աղավազային խառնուրդ, կուտակված ամբողջությամբ սպասարկող կազմակերպությունները ունեն, պատրաստ են ամբողջությամբ ձմեռային աշխատանքները կատարել։ Անհրաժեշտության դեպքում մարզում կաշխատի 76 միավոր տեխնիկա, 5700 կորանարդ մետր էլ աղավազային խառնուրդ է պահեստավորված և փակ ճանապարհներ չեն լինի, վստահեցնում են Շիրակի մարզպետարանում։ Աննա Մարտիկյան, Տարոնբալոյան, Արաջին լրատվական։ Այսօր երեկոյան ողջ հանրապետության տարածքում օթերևութաբանները կանխատեսում են ավելի ինտենսիվ տեղումներ։ Վաղը, օրվա երկրորդ կեսին մայրաքաղաքի ցածրադիր հատվածներում ձյուն կտեղա, իսկ բարձրադիր գոտիներում չի բացառվում արդեն այսօր երեկոյան։ Հանրապետության հյուսիս-արևելյան և հարավ-արևելյան հատվածներում հոկտեմբեր ամսից սկսած արդեն դիտվել են առատ տեղումներ։ Այս պահին ձյան ամենահաստ ծածկույթը Մարտունիում է 35 սանտիմետր։ Թեև նախորդային շաբաթվա սկզբի համեմատ ջերմաստիճանի բարձրացում էր արձանագրվել, առաջիկա մեկ շաբաթը օր-օրի սպասեք ջերմաստիճանի անկման։ Վաղ օդի ջերմաստիճանն այսօրվա համեմատ կնվազի 4-ից 5 աստիճանով, իսկ հաջորդ գիշերվանից կգրանցվի բացասական ջերմաստիճան։ Առաջիկա մեկ շաբաթվա ընթացքում հանրապետության անգամ ցածրադիր գոտիներում ջերմաստիճանի անկում է կանխատեսվում, իսկ այսօր առավոտյա մայրաքաղաքի բարձրադիր հատվածներում նկատված փաթիլներն օթերևութաբանները ձյան տեսքով տեղում չեն համարում։ Երևացել են ձյան փաթիլներ, բայց ձյուն չի տեղացել, ես այսպես կմեկնաբանեմ։ Առաջիկա շաբաթվա մասին կարող եմ ասել այն, որ որոշակի դադարից հետո դարձյալ նոր տեղումներ են սպասվում և ջերմաստիճանները պայմանավորված անպամացությամբ կլինեն ցածր։ Արդեն ամսի 15-ին, 16-ին մայրաքաղաքում կլինի դարձյալ 5-6 աստիճանի սահմաններում ջերմաստիճան ցերեկը, գիշերը կլինի բարձրական։ Դերևս տարեսկզբի մեկնարկած համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության պետական աջակցության ծրագիրն արդեն իրագործվում է մոտ 30 համայնքում։ 5 համայնքում էլ արդեն տեղադրվել են խմոցներ։ Սա անասնապահության համար այն կարևոր հանգամանքն է, որը նպաստելու է կաթնատվության բարձրացմանը։ Արդեն հերագնա արոտավայրերում անցկացվել են խմելու ջրի ջրագծեր։ Գյուղնախարարությունում վստահ են, այն համայնքներում, որտեղ ծրագիրը բարեհաջող ընթացք կունենա, մոտ 40%-ով կավելանա այդ համայնքների անասնապահական ցուցանիշը։ Գյուղում եւ երբ որ մենք ուսումնասիրում ենք, տեսնում ենք 1 կովի միջին կաթնատվությունը կազմում է 1100 լիտր։ Դա ուղղակի ծիծաղելի թիվ է։ Մասնագիտական ուսումնասիրությունը վերաբերում է Արագածոտնի մարզի Ավան գյուղին։ Համայնքն ունի անասնապահության զարգացման բոլոր նախադրյալները։ Նման գյուղերի թիվը Հայաստանում քիչ չէ, 55 գյուղ արդեն ընդգրկվել է համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների արդյունավետ կառավարման ու մրցունակության մակարդակի բարձրացման պետական աջակցության ծրագրում։ Պետական աջակցություն, կոոպերացիան
ներդրումների ստեղծման դիմաց։ Գյուղնախարարության առաջարկը տարեսկզբին այնքան էլ գյուղացիների սրտով չէր, մինչև ականատես չեղան առաջին արդյունքին։ Վաղ կար այն սկզբի շրջանը, որ կարող է պատահի, ուզում են կոլեկտիվացում, էլի վերականգնեն նախկին խորհրդային կոլխոզները, սովխոզները վերականգնեն, բայց չէ, հիմա զգացել եմ, որ չէ։ Բացի օգուտից սա վնաս չի տա ժողովրդին։ Համարյա 8 ամիս է, ինչ կոոպերատիվը գործում է, կոոպերատիվի անդամներ ընդգրկված են 158 տնտեսություն։ Սա գյուղի անասնապահությամբ զբաղվող տնտեսությունների կեսից ավելին է։ Անասնապահության համար այդքան կարևոր նախկին խմոցներից գյուղերում ու հեռագնահարոտավայրերում գրեթե ոչինչ չէր մնացել։ Այժմ դրանք վերականգնվում են պետական աջակցության ծրագրով։ Պետությունը խոստացել է աջակցել նաև վարելահողերի մշակման հարցում կոոպերատիվին տրամադրելով գյուղ տեխնիկա։ Ծախսերի առյուծի բաժինը ևս ստանձնում է պետությունը, ընդամենը 5%-ը բաժին է ընկնում կոոպերատիվներին։ Հավաքեք, բոլորին ասեք, եթե անհրաժեշտություն կա, մի հատ էլ ժողովանենք։ Ձեր մոտ արդեն 5 անգամ ժողով եղել է, որին մեկը ես եմ մասնակցել, վարչապետը մասնակցել, չէ՞։ Մենք այդ պայմանավորվածությունը լրիվ ձեռք ենք բերել իրար հետ։ Հիմա ես խնդրում եմ այդ հարցի վրա լուրջ ուշադրություն դարձրեք, որպեսզի ես ծրագիրը շարունակականություն ունենա։ Այս տարի նախատեսված էր, որ գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման ու մրցունակության ծրագիրը պետք է մեկնարկեր 5 գյուղում, սակայն գյուղացու համար այդքան անհրաժեշտ ծրագրում ներառվեց ևս 25 համայնք։ Ցանկացած համայնք մտնելուց մենք արդեն պատկերացնում ենք, թե ինչ կարևորությունն է ներկայացնում իրենից այս ծրագրի իրականացումը տվյալ համայնքի համար։ Կոնկրետ ավանգյուղի օրինակով մասնագետները հաշվարկել են, որ ծրագրի ավարտին ընդամենը 3 տարի հետո նախկինում չօգտագործվող 2000 հեկտար ցանկատարածքը կօգտագործվի կերարտադրության համար։ Այն համայնքներում, որտեղ արդեն ծրագիրը մեկնարկել է ու արդեն ձևավորվել են կոոպերացիաներ, մասնագետները 3 տարի հետո ակնկալում են տեսնել անասնապահության մոտ 40% աճ։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջին լրատվական։ Ազգային անվտանգության ծառայության օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նախորդին կասեցվել է ռադիոակտիվ նյութի ապորինի իրացման դեպք։ Օտարերկրյա քաղաքացուն ստրոնցիում տեսակի ռադիոակտիվ նյութ փոխանցելու պահին ձերբակալվել են հայաստանի քաղաքացիներ Կարեն Դանիելյանը, Արարատ Հակոբյանը, Կարեն Եդիգարյանը եւ Տիգրան Հովանիսյանը։ Ազգային անվտանգության ծառայության մամուլի կենտրոնի տեղեկացմամբ փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ ռադիոակտիվ նյութ ապորինի պահելի եւ իրացնելը հոտվածով, նախաքննությունը կատարում է անվտանգության ծառայության քնչական վարչությունը։ Ով եւ ինչպես է վերահսկում դեղորայքի շուկան, ինչպես կասեցնել կեղծ եւ ժամկետանց դեղերի ներմուծումն ու արտադրությունը։ Ներմուծող, ստուգող, իրացնող եւ միայն ամենավերջում վաճառող դեղատունը պարզվում է դեղերի շրջանառության այս կարևոր շղթայում ամենախոցելի օղակն է։ Իմ գործընկեր Սիրանուշ Մուրադյանը առողջապահության պատասխանատուներից փորձել է պարզել, երբ կգտնվի այս բաց վերքի ամոքման դեղատոմսը։ Տեղական շուկայում դեղամիջոցների 10-12%-ն է հայկական արտադրության, մնացած 88-90%-ը ներմուծվում է տարբեր երկրներից՝ Հնդկաստանից, Միացյալ Նահանգներից, Եվրամիության եւ նախկին խորհրդային երկրներից։ Դեղարտադրողների եւ ներմուծողների միությունում Հայաստանը երջանիկ պետություն են համարում։ Կեղծ եւ ժամկետանց դեղերի չափաբաժինը շուկայում փոքր է՝ 1-2.5%։ Առողջապահության նախարարությունում հաստատում են, որ խնդիր կա։ Հանրապետության շուրջ 2500 դեղատներում ու դեղատնային կրպակներում անցկացված ստուգումների արդյունքներով կեղծված կամ չգրանցված դեղեր են հայտնաբերվել։ Բացահայտվել են Հայաստանի Հանրապետություն չգրանցված դեղեր։ Բավականաչափ նախորդ տարվանից համենայն դեպս քիչ։ Կեղծված դեղերը մեր շուկայում ըստ մասնագետների հայտնվում են նաև մաքսանենք ճանապարով։ Մեր հարևան հանրապետությունից, Վրաստանից պայուսակներով հնարավորություն է ստեղծվում որոշ դեղեր տեղափոխել Վրաստանից այստեղ եւ վաճարքի դնել։ Այսինքն, քանի որ Վրաստանը ի տարբերություն Հայաստանի ներմուծված դեղերի կամ հումքի վրա ունի 20%-անոց ավելացված հարկը, շատերի համար դա ճանապարհ է ստեղծում ավելի էժան դեղեր, պայուսակով, գրպանում կամ չգիտեմ ինչ որ մեր ձևով սահման անցկացնել բերել Հայաստան։ Իդեպ լուրեր կան նաև, որ Վրաստանից ոչ միայն պայուսակներով, այլև էշերով են դեղամիջոցները Հայաստան հասցնում։ Ավանակը մեկ անգամ անցած ճանապարհը հաջորդ անգամ կարողանում է միայնակ գտնել։ Կեղծված դեղորայքը Հայաստանում շրջանառվելու հնարավորություն դեղատներում կարող է ունենալ։ Այսօր մեր երկրում չկա դեղատներում վերահսկողություն իրականացնելու մշտապես գործող կարգ ու հսկող մարմին։ Կեղծ կամ ժամկետանց դեղորայքի հետ անելիքը որոշում են հենց դեղատանը, իրենց խղճին համապատասխան փաստորեն, կամ հանձնում են ֆիրմային, որից ստացել են, կամ դեն են նետում, կամ էլ
Կեղծ ժամկետանց ու չգրանցված դեղերի վերահսկողությունն ավելի խիստ կլինի հատուկ կառույցի ստեղծմամբ։ Այդ կառույցը կզբաղվի բացառապես դեղերի ոլորտի վերահսկողությամբ եւ վերահսկողությունը կլինի ոչ միայն ըստ անհրաժեշտության, այլ նաեւ պարբերական, որպես իրենց տեսչական գործառույթ, իրենք վերահսկողություն կիրականացնեն մանրածախ շուկայում, կբացահայտեն թերությունները եւ ըստ դրա կիրառեն անհրաժեշտության դեպքում պատասխանատվության միջոցներ։ Արդեն կառավարության որոշման նախագիծը շրջանառության մեջ է։ Մասնագետներն ասում են, թե տեղափոխման կամ պահպանման պայմանների հետ կապված էլ դեղը իր ազդեցությունն ու որակը կարող է կորցնել։ Ինչ վերաբերում է դեղային թունավորումներին, ապա միշտ չէ, որ դրանք ժամկետանց կամ կեղծ դեղ օգտագործելու հետևանք են լինում։ Եթե ինչ-որ մեկը անհաջող սիրոց որոշել է ինքնասպան լինել եւ խմում է 60-ա դեղ, որպեսզի ինքը ինքնասպան լինի, դա նույնպես կոչվում է դեղային թունավորում։ Կեղծ դեղեր պատրաստողի կամ իրացնողի համար քրեական օրենսգիրքը մինչև 3 տարի ազատազրկում է նախատեսում, իսկ եթե այդ արարքը մարդու մահվան պատճառ է դարձել, մինչև 5 տարի ազատազրկում։ Չգրանցված դեղ ներմուծելը, արտադրելը, պահպանելը կամ իրացնելը վարչական տույժ է նախատեսում նվազագույն աշխատավարձի մինչև 150-ապատիկի չափով։ Ժամկետանց դեղերի դեպքում տուգանքը նվազագույն աշխատավարձի 50-ապատիկն է։ 50-ապատիկ կամ 100-ապատիկ դրամը վերականգնելը թերևս դժվար չէ, անդառնալին մարդու կյանքն է։ Սիրանուշ Մրադյան, Հակոբ Սարգսյան եւ Հարություն Վարդանյան, Առաջին լրատվական։ Հայ եվրոպական առնչությունների մասին նախագահականում այսօր հյուրընկալել են Եվրանեստի համանախագահին Սերժ Սարգսյանը Քրիստիան Վիգենիի հետ, քննարկել է Եվրամիության արևելյան գործընկերության շրջանակում Երևան-Բրյուսել փոխգործակցության հարցերը։ Հանրապետության ղեկավարը համարում է, որ այցը լավ հնարավորություն է տեղում ծանոթանալու Հայաստանի եւ տարածաշրջանի զարգացումներին, առկա խնդիրների բնույթին եւ մարտահրավերներին։ Եվրոպադգամավորը ծանոթացրել է նաեւ մեր երկրում իրականացվող բարեփոխումներին, նախագահը նշել է, որ դրանք առանցքային նշանակություն ունեն Եվրամիություն-Հայաստան գործակցության զարգացման ճանապարհին։ Ավարտվել է մարդկային զարգացման միջազգային կենտրոնի նախաձեռնած արևելյան գործընկերություն զարգացումների ներքաղաքական եւ եվրոպական համատեքստը խորագրով համաժողովը, որին մասնակցում էին տարածաշրջանային եւ եվրոպական մի շարք երկրների ու կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Համաժողովի քննարկումների հիմնական առանցքը եղել է Եվրամիության արևելյան գործընկերության ծրագիրը, ինչպես նաև Հայաստանում քաղաքականության մշակման գործում քաղաքացիական հասարակության ներգրավվածության ապահովման մեխանիզմների քննարկումը։ Համաժողովի փակմանը մասնակցել է նաև վարչապետը Տիգրան Սարգսյանը, շեշտել է, որ զարգացման եվրոպական ուղին ընտրելու Հայաստանի որոշման պատճառները բազմաթիվ են, սակայն ամենակարևորը եվրոպական արժեհամակարգի գլխավոր դերակատարն է՝ մարդը։ Արևելյան գործընկերությունն ըստ վարչապետի թույլ է տալու հաղթահարել այն դժվարությունները, որոնք կան Հայաստանում քաղաքացիական հասարակության ձևավորման ճանապարհին։ Մեր պատկերացումները հետևյալն են, որ արդար հասարակության կառուցման, արդար պետության կառուցման լավագույն մոդելը դա այն մոդելն է, որը դրսևորվում է Եվրոպայում։ Եվ դրա կարևորագույն պատճառներից մեկը նաև կայանում է նրանում, որ արժեքային համակարգը, որը մենք ենք ընդունում, որին մենք ենք ապավինում, որոնք ընկած են մեր գոյաբանական պատկերացումների հիմքում, քրիստոնեական այդ արժեքները, որտեղից են արմատներ վերցնում, նույնպես թելադրում են մեզ, որ այդ արժեքային համակարգը, որը մեզ հարազատ է, նույնպես Եվրոպայում է։ Հին Հռոմի սրտում Նավոնահրապարակի Բրասկի թանգարանում բացվել է հայկական ցուցահանդես՝ Դվին, հայկական մայրաքաղաք Եվրոպայի եւ Ասիայի միջև։ Ցուցահանդեսը կազմակերպել է Իտալիայում Հայաստանի դեսպանատունը մեր երկրի անկախության 20-ամյակի կապակցությամբ։ Թանգարանի 3 ցուցասրահներում ներկայացված են Դվինի ճարտարապետական, տնտեսական ու հոգեվոր արժեքները։
Romi amar pativ ներկայացնել հայկական հարուստ ժառանգության մի կարևոր մասնիկը, որը սերտորեն շահկապված է հռոմեացիների հետ։ Ցուցահանդեսի բացմանը նշել է Հռոմի մշակութային ժառանգության գլխավոր վարչության պետ Ումբերտո Բրոկոլին։ Դեսպան Ռուբեն Կարապետյանի խոսքով, հավերժական քաղաքում առաջին անգամ նման ցուցադրության կազմակերպումը մեծաթիվ իդալացիների ու զբոսաշրջիկների համար փայլունարիթ է Հայաստանի պատմության ու հայ ժողովրդի հոգևոր մշակութային կյանքի հետ ծանոթանալու համար։ Բացման արարողությունն ուղեկցվել է Գևորգ Դաբաղյանի դուդուկի հնչյուններով, բացմանը ներկա են եղել Իտալիայի խորհրդարանի պատգամավորներ, օտարերկրյա դեսպաններ, արվեստի գործիչներ։ Ցուցահանդեսը գործելու է մինչև 2012-ի հունվարի վերջը։ UNESCO-ն ֆինանսական ճգնաժամի մեջ է։ Կազմակերպությունը ստիպված է դադարեցնել մի քանի ծրագրերի իրականացումը, տնտեսելով 35 միլիոն դոլար։ Կրթության, մշակույթի ու գիտության հարցերով զբաղվող միջազգային այս կազմակերպության խնդիրները ծագել են իրեն Պաղեստինի ինքնավարության անդամակցությունից հետո։ Միացյալ Նահանգները, Կանադան և Իսրայելը որպես բողոքի նշան հրաժարվեցին կազմակերպության ֆինանսավորումից։ Միացյալ Նահանգների ավանդը կազմում է 65 միլիոն, կանադայինը 10 միլիոն դոլար։ Ռուսաստանցի օդաչուի ու նրա էստոնացի գործընկերոջ դատը տաջիկական Կուրգան-Տյուբե քաղաքում լարվածություն է առաջացրել Մոսկվա-Դուշանբե հարաբերություններում։ Տաջիկստանի դատարանը նրանց 8.5 տարվա բանտարկության է դատապարտել, մեղադրելով հանրապետության սահմանն ապօրինի հատելու և մաքսանենգության մեջ։ Օդաչուները պնդում են, որ Կուրգան-Տյուբեյում կատարել են հարկադիր վայրեջք վառելիքի պակասի պատճառով, ընդ որում այդ մասին տեղեկացրել են տաջիկ դիսպետչերներին։ Տաջիկական կողմը հերքում է այդ պայմանավորվածությունը և նշում, որ օդանավերի ստուգումներից պարզվել է, որ վառելիքը բավարար է Քաբուլ վերադառնալու համար։ Ռուսաստանի արտգործնախարարությունը դատավճիռը համարել է քաղաքականացված ու դաժան և պահանջել վերանայել այն։ Ռուսաստանյան կողմը, սակայն, մինչև այդ պահանջի կատարումը դիմել է պատասխան քայլի։ Տարբեր օրինախախտումների համար Ռուսաստանից վտարում է 100 տաջիկի, եւս 134-ին սպասվում է նույն ճակատագիրը։ Վտարված քաղաքացիները չեն կարող Ռուսաստան վերադառնալ 5 տարվա ընթացքում։ Ռուսաստանում այսօր 1 700 000 տաջիկ փախստական կա։ Մոսկվայի այս կոշտ դիրքորոշումը մտահոգել է Դուշանբեին։ Տաջիկստանի ղեկավարությունը պատրաստակամություն է հայտնել Ռուսաստանի հետ քննարկել իրադրությունից դուրս գալու ուղիները։ Բագավան աշխարհագրորեն և Google Map-ի տիրույթում դեռևս անհայտ այս տարածքն առայժմ վիրտուալ է։ Հսկայական ենթակառուցվածներով և հաղորդակցման միջոցներով այս քաղաքը նախատեսված է տասնյակ հազարավոր հայերի համար, որոնք իրենց տունն ու գույքը 20 տարի առաջ թողեցին ադրբեջանցուն, հարկադրաբար։ Ադրբեջանից ու Նախիջևանից բռնագաղթած ու ճակատագրի բերումով փախստական դարձած մեր հայրենակիցներն այսօր համագումար են հրավիրել ընդունել հռչակագիր, վերստին ընդգծելով իրենց իրավունքներին տեր կանգնելու ուխտը։ Ղարաբաղյան բանակցային գործընթացի միջնորդները նույնպես ստացել են քաղաքական ակնարկ։ Եթե խոսք է բացվում փախստականների վերադարձի մասին, ապա միջազգային հանրությունը պետք է պայմաններ ստեղծի ազատագրված տարածքներում Ադրբեջանից հալածված հայերի վերաբնակեցման համար։ Սա մեր քաղաքն է, մեր լճակը, երկու հատ փոքրիկ կղզյակ, որոնք որ հանգստի գոտիներ են, ամբողջ այս առափնյա փողոցը համարվա ժամանակ կարող է օգտագործվի լողափների համար։ Այս քաղաքը իրենց համար պատվիրել են նախագծել ադրբեջանահայ փախստականները, այն 100 հազարից ավելի հայ ընտանիքները, որոնց զրկել են իրենց տներից, հողերից ու ունեցվածքից։ Նրանք որոշել են միավորվել ու պայքարել իրենց քաղաքական, քաղաքացիական, տնտեսական ու մշակութային իրավունքները վերականգնելու համար։ Ադրբեջանի ու Նախիջևանի փախստականների համագումարն այսօր ընդունել է հռչակագիր, վկայակոչելով միջազգային համաձայնագրերով ամրագրված մարդու իրավունքները, նշել են, որ ադրբեջանի հայ փախստականներն ունեն իրենց նախկին բնակավայրերը վերադառնալու, իրենց պատմական հայրենիքում ազատ տեղաշարժի և մշտական բնակության իրավունք։ Շեշտել են, որ զրկված լինելով հայրենիքից, իրենք պետք է ստանան հնարավորություն նաև ազատորեն տնորինելու իրենց բնակավայրի բնական հարստությունները և որ կարող են վերականգնել իրենց նախկին բնակավայրերը կամ հիմնել նոր քաղաքներ։ Այս քաղաքը նրանք նախատեսում են կառուցել Որոտան գետի վտակներից մեկի, Հագարի գետի երկու կողմերում, Մեղրիի և Իրանի սահմանների միջև, հենց այն տարածքներից մեկում, որը հիմա կոչվում է անվտանգության գոտի և չի օգտագործվում։ Ապագա քաղաքն անվանել են Բագավան։ Ճարտարապետական մտահղացմամբ այն կառուցվելու է ամֆիթատրոնի տեսքով, շրջապատված է լինելու անտառներով ու ճանապարհների ցանցով։ Այստեղ կարող է ապրել մոտ 20 000 ընտանիք և ինքնուրույն տնորինել իր կյանքը։ Ստեղ մոտավորապես ինձ ցույց տամ մեկ միկրոշրջանի գաղափարը, մեր առջև լավ երևում է, Եռաչափ մոդելով,
դպրոցը, որը մոտավորապես 900 աշակերտի համար է, երկու մանկապարտեզ, ամեն մեկը 240 փոքրիկի համար է։ 350,000 վտարանդի հայ արդեն 20 տարի զրկված է իր իրավունքներից, իսկ դրանք վերականգնելու համար միջազգային հանրությունը չի արել որևէ էական բան, նկատեց իրավաբան Անդրեաս Ղուկասյանը։ Նրա խոսքով Ադրբեջանը հայերը պետք է առաջարկեն կյանք ստեղծող նախագծեր, և դրա համար ունեն բավական իրավական, քաղաքական ու բարոյական փաստարկներ։ Նա համոզված է, որ միջազգային ատյաններում հենց Ադրբեջանը հայերը պետք է ներկայացնեն իրենց խնդիրները հակամարտության կարգավորման համատեքստում։ Հրապարակային են արդեն ադրիձյան սկզբունքները, և այնտեղ պարունակված դրույթը, որ փախստականները աղախ համաձայնագիրը կնքելուց հետո ողբերի միջև իրավունք ունենան հետ վերադառնալ իրենց տները, ըստ էության այսօրվա իրականության մեջ որևէ էական բովանդակություն իրենց մեջ չեն պատահել։ 20 տարի Ադրբեջանում ձևավորվել է հասարակություն, որտեղ հակահայկական քարոզը այնքան խորն է, որ խոսել, իրատեսական խոսել ինտեգրացիայի մասին անհնար է։ Հրճակագիրը նշում է, որ հայ փախստականները հավասարապես իրավունք ունեն Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հարակից շրջաններում մշտապես բնակվելու, ինչպես մինչև պատերազմն այնտեղ ապրող ադրբեջանական բնակչությունը, իսկ նոր ժամանակակից քաղաքի հիմնադրումը մեծ թվով փախստականների համար գրավիչ կդարձնի վերաբնակեցման ծրագիրը։ Հայ փախստականներն ունեն իրենց խաղաղ ու ազատ զարգացումը երաշխավորող միջազգային կարգի իրավունք, իսկ ԵԱՀԿ պետությունները մարդու իրավունքները հարգելու կոլեկտիվ պարտավորություն, նշել է համագումարը։ ԵԱՀԿ և տարածաշրջանի բոլոր պետություններից պահանջելով ճանաչել այդ իրավունքը և օժանդակել Ադրբեջանի հայ փախստականներին իրականացնելու իրենց պատմական հայրենիք վերադարձի ծրագիրը։ Տաթևիկ Նալբանդյան, Հակոբ Թումանյան, Առաջին լրատվական։ Հայաստանի մանուկներ հիմնադրամն ավարտել է հերթական 5-րդ դպրոցի հիմնանորոգումը։ Նոր դպրոցի հասեատերն այս անգամ Արմավիրի մարզի Միասնիկյան համայնքներ։ Գյուղի 600 դպրոցականների ու մանկավարժների երազանքն ի վերջո իրականություն է դարձել։ Նախկին խարխլված շենքի փոխարեն միասնիկյանցիները ստացել են ժամանակակից, գեղեցիկ ու հարմարավետ կառույց։ Պայմանները այնքան լավ են, որ ուսուցիչները կես լուրջ, կես կատակ աշխատանքից տուն չգնալու ցանկություն են հայտնել։ Կրթօջախն ամբողջությամբ ջեռուցվում է, շուրջօրյա ջրամատակարարման շնորհիվ անարգել օգտագործվում են սանհանգույցները։ Դասասենյակները կոկիկ են ու հարմարավետ, իսկ դպրոցական գույքը նոր ու ժամանակակից դիզայնով։ Հայաստանի մանուկներ հիմնադրամի և Միացյալ Նահանգների միջազգային զարգացման ծրագիրը հոգացել է նաև, որ պատանիներն այստեղ ֆիզիկական դասերակցություն են ստանան։ Ընդարձակ մարզադահլիճն ու առողջ ապրելակերպին կոչված մարզագույքը իրենց են ձգում ոչ միայն աշակերտներին, այլև ուսուցչակազմին։ Շատ տպավորված եմ, շատ գեղեցիկ է և շատ անսպասելի լուծումներ են տրված, ինչպես ճարտարապետական, այնպես էլ դիզայներական։ Շատ ժամանակակից դպրոց է և կարծում եմ նմանատիպ դպրոցում կրթություն ստանալը մեծ հաճույք է։ Ամենակարևոր հարցը մեզ այնն է, որ մեր դպրոցներու ուսուցիչները և դնորենները մեր երեխաներու մագարտակով պետք է բարձրանան։ Այս առիթով մենք կաչալերենք սիստեմը, մեր ուսուցիչները և դնորենները իրենք հալ զարկանան, որ մեր երեխաներու արժանը իլլան։ Սիսյանի բնունիս համայնքում անցած դարի 30-ականներից կառուցված այսպես կոչված դպրոցը ոչ միայն սեյսմակայուն չէր, այլև վտանգավոր այնտեղ սովորող երեխաների կյանքի համար։ Այդ պատճառով էլ ծնողներն իրենց զավակներին կրթության չէին տալիս, համայնքն էլ ամայանում էր ու բռնում ծերացման ուղին։ Սոցներ դրումների հիմնադրամի 115 միլիոն դրամով 5 ամիս առաջ բնունիսում սկսվել է գյուղի նոր կրթօջախի կառուցման աշխատանքները։ Շինարարությունն ընդնանում է արագ տեմպով, 5 տասնյակ աշակերտի համար նախատեսված դպրոցն ապահոված կլինի նաև բուժկետով, մարզադահլիճով ու հանդիսությունների սրահով։ Բնունիսցիները լիահույս են, որ առաջիկայում կկարողանան նաև գումարներ հանգանակել վերակառուցելու համայնքի ավելի քան 130 ամյա եկեղեցին։ Երևանաբնակ ու մարզերից ժամանած 10,000 երիտասարդներ 3 մարզահամերգային համալիրում նշել են երիտասարդության և ուսանողության միջազգային օրը։ Իր ելույթում մեր երկրի վարչապետը կարևոր է ֆիզիկապես ամուր և գիտելիքներով հարուստ երիտասարդություն ունենալու անհրաժեշտությունը։ Վաղվա Հայաստանն ըստ Տիգրան Սարգսյանի պետք է հենվի այն սերնդի վրա, որը նախաձեռնող է, ունի մեծ նվաճումներով պայծառ երկիր ստեղծելու հզոր կամք։
Երիտասարդության համաշխարհային եւ ուսանողության միջազգային օրվան նվիրված համերգաշարի մեկնարկը տրված է։ Նախորդային մարզահամերգային համալիրում Հայաստանի երիտասարդական հիմնադրամը եւ Հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպությունը Թաթա Սիմոնյանի համերգով ազդարարեցին երիտասարդական շաբաթի սկիզբը։ Համերգին ներկա վարչապետ Տիգրան Սարգսյանը երիտասարդական քաղաքականության ոլորտում կառավարության առաջնահերթությունները ներկայացրեց ոչ պաշտոնական, մտերմիկ ոճով։ Մենք ուզում ենք, որ դուք լինեք երջանիկ, ուզում ենք, որ այս տրամադրությունը տարածվի ամբողջ հանրապետությունում, ուզում ենք, որ հայ երիտասարդները համոզված լինեն, որ հանրապետական կուսակցությունը ամեն ինչ անելու է, որ այս տրամադրությամբ մենք հաղթարենք բոլոր դժվարությունները։ Հանրապետության նախագահի, Հանրապետական կուսակցության և Իրանունի շնորհավորելով երիտասարդներին տոների արդիվ, վարչապետը նշեց, որ երիտասարդները մեծ ուժ են, և այդ ուժի համախմբումը մեր երկրին կբերի մեծ նվաճումներ։ Բոլոր ոլորտներում մեր ձեռքբերումները հենվում են հենց երիտասարդության ուժի, նախաձեռնողականության և կամքի վրա, վստահ է վարչապետը։ Համախմբված մենք կարող ենք կերտել այն հայրենիքը, որի մասին դուք երազում եք։ Հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպության ղեկավար ազգային ժողովի պատգամավոր Կարեն Ավագյանը նշեց, որ երիտասարդությունը եղել և մնում է մեր երկրի շարժիչ ուժը։ Նա կոչարեց երիտասարդներին օգտագործել սովորելու, գիտելիք կուտակելու տարիները, ով պետք է նպաստի մեր երկրի զարգացմանը, եթե ոչ անսպառավյունով, գաղափարներով ու երազանքներով լեցուն երիտասարդը, նշեց պատգամավորը, երիտասարդությանը նվիրված համերգաշարը կապելով Հայաստանի 20-ամյա հոբելյանի հետ։ Այս տարի մենք միասին նշեցինք ու հպարտացանք մեր 20-ամյա պետությամբ, մենք խանդավառ ենք և մեր ուղակի մասնակցությունն ունենք սեպտեմբերի 21-ի զորահանդեսին ու միջոցառումներին։ Հրապարակներում գտնվող ու միջոցառումներին մասնակից երիտասարդների ահռելի թիվը ապացույցն էր մեր հարգանքի ու սիրո առմեր Հայաստան երկիրը, մեր անկախ հայրենիքը։ Համերգին շուրջ 10,000 երիտասարդի ներկայությունն արդեն իսկ հուշում է, որ համերգաշարի ընթացքը ևս բազմամարդ կլինի։ Մի խոսքով, հայ երիտասարդությունն առաջիկա շաբաթ տոնական մթնոլորտի պակաս չի ունենա։ Դավիթ Սարգսյան, Առաջին լրատվական։ Գազանանոցը կվերազինվի ու կստանա կենդանաբանական այգու տեսք։ Նախագծման աշխատանքներն արդեն մեկնարկել են։ Այսօրերին մայրաքաղաքում են միջազգային ճանաչման մասնագետներ, որոնք մեր սիրելի այգին կդարձնեն ոչ միայն հանրային հանգստի վայր, այլև էկոկրթական կենտրոն, որտեղ կիրականացվեն գիտական ու զբոսաշրջային ծրագրեր։ Իդեպ, Ամստերդամի արտիստ թագավորական կենդանաբանական այգու ներկայացուցիչներն ու միջազգային ճանաչում ունեցող լանդշաֆտային ճարտարապետներն այսօր մայրաքաղաքի ղեկավարի պաշտոնակատար Տարոն Մարգարյանին են ներկայացրել կենդանաբանական այգու նոր գլխավոր հատակագծի նախագիծը։ Այգին բաժանված կլինի մի քանի գոտիների, 500 մեքենաներ կունենան կայանատեղի, էնդեմիկ բուսականության եզակի տեսակները կպահեն առանձին գոտում, մեկ ուրիշում կպահվեն գիշերային կենդանիներ, որոնց շարժին կարող ենք հետևել ամբողջ գիշեր։ Եվրոպական չափանիշներին համապատասխանող նոր կենդանաբանական այգին կլինի գազիֆիկացված և կգործի ճոպանուղի։ Համապատասխան ծրագրի միջոցով և համացանցի օգնությամբ տեղեկատվություն է ստանում, օրինակ կենդանաբանական այգու դեպքում տեղեկատվություն կենդանիների տեսակի, քանակի, որտեղ են բնակվում։ Կենդանիներին ծանոթանալու հնարավորությունն այսուհետև կենդանաբանական այգու արդիականացման փաթեթի միակ նորությունը չէ։ Աշխարհում հայտնի մասնագետներն աշխատում են այգու բնակիչների նորակառույցի հատակագծի վրա։ Այգու տարածքն արդեն ծնունդ է տալիս նոր գաղափարների, նոր լանդշաֆտային ձևավորումը զբոսաշրջային ծրագրերից բացի թույլ կտա ունենալ գիտահետազոտական կենտրոն, ստանալ էկոկրթություն, ծանոթանալ կենդանիների էնդեմիկ տեսակներին։ Վագրերի ազատ ավանդակի դիզայներն Ամստերդամից Թայս դե Զեուն է փրփրած ջրվեժի տակ լողալու, ծառերին ցատկելու հնարավորությամբ ազատ ավանդակն ըստ նրա վագրերի ներաշխարհն էլ կփոխի։ Բնության գիրկը նետվելուց առաջ վագրերը համաձայնել են կացարան առյուծներին վարձով տալ, ցրտին նրանք կդիմանան աֆրիկյան ջերմությանը սովորառյուծ Վագրերը եզակի կատվազգիներից են, որ սիրում են լողալ, ճահիճն էլ նրանց տարերքն է շրջապատված կակաչներով ու շուշաններով։ Նոր հատակագիծը կհուշի, որքան ֆինանսական ներդրումներ են պետք այգու նորընթարցակ տեսքի համար։ Հայաստանի կենսաբազմազանությամբ աշխարհում 34-րդն է, Հոլանդիայի թագավորական կենդանաբանական այգու հայազգի տնօրենն է փաստում, հայրենի երկնքում 300-ից ավելի թռչուն է սավառնում։ Վանդակներ ընդհանրապես չեն լինելու։
Եթե նույնիսկ լինելու են, դա հանդիսատեսի այցելուի համար անտեսանելի է լինելու։ Վանդակում կենթանին նորաձև չէ, ազատ դեմոկրատիան շատ շուտով, ինչպես հոլանդական գազանանոցում, կներխուժի Երևանյան կենթանաբանական այգի։ Կապիկներն ու սիրամարգերը կսլանան ցանկալի ուղությամբ, ընտանիքը կկազմեն հարմար պայմաններում։ Արտասահմանյան փորձը Հայաստանում ներդնելու համար կան բոլոր պայմանները։ Բնությունն այդ իմաստով հենց այս տարածքում էլ հարուստ է։ Կենթանիների բոլոր տեսակների, օրինակ ուղտերի, ոչխարների համար բազմաստան փայլուն պայմաններ կան։ Սայմոն Կորդերն իր հետ Սինգապուրից բերել է գիշերային սաֆարիի լուսավորման փորձը։ Գիշերն ակտիվ կենթանիներն այցելուների մոտ լույսերի տակ կցուցադրվեն։ Ցերեկը գալիս են մարդիկ, այցելուները նույնիսկ բողոքում են, որ կենթանիները պահկված են կամ քնած են եւ իրենք հնարավորություն չունեն տեսնելու։ Այգու դիզայնի փոփոխությանը զուգահեռ վերջապես կդասավորվի նաեւ Գրանդ Փղիկի անձնականը։ Վրացի խնամիների հետ նախնական համաձայնությունն արդեն կա, առայժմ վրացուհի կեկելն է պոչ խաղացնում։ Մայա Խաչատրյան, Կարեն Գրիգորյան, Առաջին լրատվական։ Եվ վերջում օրվա մարզական իրադարձությունների մասին։ Շախմատի Եվրոպայի թիմային առաջնությունում Հայաստանի հավաքականը չկարողացավ նվաճել չեմպիոնի կոչումը։ Դափնին նվաճեց Գերմանիան, որը մեր հավաքականի հետ խաղում առավելության հասավ 2.5-1.5 հաշվով։ Լրացուցիչ հաշվարկներից հետո մեր թիմն ամենայն հավանականությամբ կպարգևատրվի բրոնզե մեդալներով։ Ֆուտբոլի Հայաստանի երիտասարդական հավաքական 2013 թվականի Եվրոպայի առաջնության ընտրական մրցաշարում հյուրընկալեց Չեխիայի ընտրանուն։ Մեր ֆուտբոլիստները չկարողացան միավոր վաստակել, պարտվելով 0-2 հաշվով։ Այժմ Չեխիան ունի 10, Չեռնոգորիան 9, Հայաստանը 7 միավոր։ Նոյեմբերի 15-ին Ռաֆայել Նազարյանի թիմը կրկին Երևանում կհանդիպի Ուելսի հավաքականի հետ։ Ի դեպ, Հայաստան-Չեխիա խաղի վերլուծական մանրամասներին կարող եք ծանոթանալ առաջին լրացուցիչ ժամանակ հաղորդաշարում, որը եթեր կհեռարձակվի 0:30-ին։ Իսկ Փարիզում ընթացող ծանրամարտի աշխարհի առաջնությունում Հայաստանն այսօր ներկայացուցիչներ չուներ, մեր սպասելիքները մեծ էին 3։ Սակայն աշխարհի գործող չեմպիոն օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր Տիգրան Մարտիրոսյանը 77 կիլոգրամ քաշայինների պայքարում գրավեց միայն 4-րդ տեղը։ Մարտիրոսյանը փոքուն վարժությունում արժանացավ բրոնզե մեդալի։ Մեր սպասելիքներն այժմ մեծ են նրա մյուս թիմակիցներից, որոնք մեր հավաքականի համար կվաստակեն ավելի բարձր հարգի մեդալներ։ Մելերազան բյուղնը սպարվեց, ձեզ է Ավրամ Գասպարյաններ, բարին ընձեզ։